Սիրելի հայրենակիցներ, այս առաջիկա ընտրությունները չափազանց կարևոր են մեր երկրի ապագայի համար։ Այս ընտրությունները առանձնահատուկ են և ունեն, կարելի ասել, պատմական նշանակություն։ Մենք արդեն հայտնվել ենք նոր համակարգի մեջ, նոր կառավարման որակով, որ ձևավորելու է նոր տիպի, նոր որակի իշխանություն։ Մենք միջավայր ենք ստեղծել այս ամենը շարունակելու և արդեն իսկ բավական գործ կատարված է։ Վերջ է դրված այն մեն իշխանությանը, որը հաստատված էր Հայաստանում, վերարտադրման մի համակարգ էր արմատավորվել, որ կանխորոշում էր ընտրությունների արդյունքները և ընթացքը։ Այսօր այս համակարգով ժողովուրդն իսկապես վերականգնել է իր իրավունքը իր սեփական իշխանությունը ձևավորելու, և սա նոր սկիզբ է, նոր հնարավորությունների դաշտ է բացում մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Մենք այս ամենը կատարել ենք այն խորը գիտակցմամբ, որ պետք է շարունակություն ունենա։ Եվ դաշնակցության առաքելությունը այս սկսած գործը շարունակելն է, այս սկսածը ճանապարհի կեսին չթողնելն է, ավարտին հասցնելն է։ Եվ դուք դաշնակցությանը տված ձեր քվեով երաշխավորելու եք այս ընթացքը։ Դուք ձեր անձամբ կյանքում, կենցաղում զգալու եք այս փոփոխությունների արդյունքները, դրա բերած դրական հետևանքները։ Այն դժգոհությունը, որ արդարացիորեն գոյություն ունի հասարակության մեջ, միայն այս ճանապարհով է հնարավոր վերացնել։ Եթե չվերացնենք դժգոհությունը ծնող պատճառները, դժգոհությունը հավերժել մնալու է։ Մենք պատճառները վերացնելու մի մեծ գործընթաց ենք սկսել։ Եկեք մեր երկիրը տանենք այս ուղությամբ, նոր սկիզբ ենք դրել, միասին շարունակենք այս գործը և կունենանք մեր երազած արդար Հայաստանը։